Հայաստանում իհայտ է եկել պետական բուհերի և գերատեսչական բուհերի մի անհասկանալի ինստիտուցիա, այլ պետական կառավարման արդյունավետության թեմային առնչվող խնդիրը, որովհետև մենք այսօր նայում ենք մեր կրթության վրա ինչքան գումար ենք ծախսում, մենք բյուջեով նայում ենք, որ կրթության վրա ծախսում ենք այսքան գումար, բայց իրականում մենք ծախսում ենք ավելի շատ, որովհետև կան գերատեսչություններ, որոնք իրենց ֆինանսավորման հետ իրենք իրենց հերթին ֆինանսավորում են բուհեր, ու ստացել մենք ունենք մի իրավիճակ, որ ենթադրենք ուսանողը բուհ ավարտվում է, գնում է որևէ պետական գերատեսչություն աշխատանքի ընդունվելու, ասում են դե քո այս դիպլոմ մեզ ոչ բան չի ասում, այդ նույն պետության տված դիպլոմն, ասում են դու պետի գազ միատել մեր գերատեսչության բուհում սովորես, այ որ մենք քեզ դիպլոմ կտանք, այն ժամանակ դու կհամարենք, որ դու կարող ես աշխատանքի ընդունվել։ Ես չեմ ուզում հիմա անդրադառնալ այն թեմային, թե այս կողմերից ով է ճիշտ, այս դիպլոմը ինչքանով է ապահովում այդ որակավորում ընդունող, ինչքանով է ճիշտ, և մենք անընդհատ խոսում ենք, շատ ճիշտ խնդիր առաջ քաշվեց իմ կարծիքով գիտություն, տնտեսություն և կառավարում համատեղման մասին։ Եվ ես այստեղ կավելացնեի նաև գիտություն, տնտեսություն, կառավարում և հանրությանն էլ ես ուղղակի մեջ կմտցնեի, բայց զուտ ինստիտուտների առումով, մենք այդ ինստիտուտները պետք է համատեղենք, նա ինձ համար միանշանակ է, որ այս գերատեսչական և պետական բուհերը այսպիսի կառուցված և բաժանում ուղղակի չպետք է լինի։ Այսինքն մենք պետք է հասկանանք, եթե օրինակ կարող է պարզվի, որ միտեղ գերատեսչական բուհը ավելի հզոր բազա ունի, այդ գերատեսչական բուհը ուղղակի պետք է վերցնել և տանել, դնել պետական բուհական համակարգի մեջ, կամ էլ մեխանիկական գործողությունները երևի այդտեղ այդքան էլ ճիշտ չեն, բայց մենք պետք է կոնսոլիդացնենք, և մենք հետազոտությունը, գիտությունը, հետազոտությունը, կրթությունը պետք է դնենք նույն բաների վրա։ Ժամանակակից աշխարհում բազմաթիվ մեծ հայտնագործություններ և առաջընթացներ արվել են ուսանողական ռեֆերատներում արձանագրված իդեաների վրա։ Իսկ մեր ուսանողների քանի տոկոս դա ռեֆերատ գնում։ Քաղաքի կենտրոնում քայլում ես երիտասարդականի մերձակայքում, ավելի շատ ռեֆերատ վաճառող բուդկա կա, քան ծխախոտ վաճառող բուդկա։ Եվ մենք ամեն օր քայլում ենք դրա կողքով, նենց մեղմ ժպտալով, մեզ թվում է, թե դա մեզ չի առնչվում, ոնց չի առնչվում։ Բա այդ քայքայումը սկսում է այդտեղից։ Մենք պետք է մեր պահանջները այս առումով ավելացնեն, և ձեր հարցին, թե մենք կրթության հարցը, կրթական համակարգի հարցը ոնց լուծենք, առաջին այս պրոցեսը պետք է անել, և երկրորդն էլ մեր բուհերի միջազգայնացումը, մենք պետք է սկսենք այլ երկրներից ուսանողներ բերել մեր երկրում ուսանելու, և մենք պետք է այսպիսի չափանիշներ սահմանենք, որպեսզի մենք դա մեզ համար նոր ամբիցիա, նոր նշաձող դնելու հնարավորություն է տալիս, և երկրորդն էլ դա իվերջո մեր կրթական բուհական համակարգը ճգնաժամից հանելու հնարավորություն է տալիս։